Հայ-վրացական սահմանակետերի արդիականացման ծրագրի երրորդ փուլն է մեկնարկում։ Բագրատաշեն և Սադախլո անցակետերում սահմանների միասնական կառավարումը եվրոպական չափանիշներին համապատասխանացնելու հարցն է դրված։ Նախորդ երկուսի նման այս ծրագրին ևս աջակցում է Եվրամիությունը։ Ավելի քան 4 միլիոն եվրո աջակցությամբ ծրագիրն իրականացնում է ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։ Ծրագիրը նորարարական է նրանով, որ Հայաստանի և Վրաստանի կառավարությունների միջև գործակցության ու գործընկերության նոր ձևաչափ է կիրառում նոր մոտեցումներով։ Սահմանների համալիր կառավարումը կնպաստի ոչ միայն միջազգային առևտրի և տարածքի փոխադրումների խթանմանը, այլև քաղաքացիների միջսահմանային շարժի դյուրացմանը։ Եվրամիության ֆինանսավորումից բացի, ծրագրի իրականացման համար Հայաստանի և Վրաստանի կառավարությունները ևս ներդրումներ են կատարել։ Սահմանների միասնական կառավարումը Վրաստանի նոր կառավարության առաջնահերթություններից է, նշում է ծրագրի վրացական կողմի ղեկավարը։ Վրաստանում ենթակառուցվածքներն արդեն թարմացված են, մենք պետք է ներդնենք տեխնիկական միջոցները, մասնավորապես բեռնափոխադրող մեքենաների ռենտգեն սկանավորման սարքերը։ Հայաստանի դեպքում նախ ենթակառուցվածքներն են թարմացվելու։ Հայկական կողմի ներդրած գումարի մեծ մասը 1.800.000 եվրոն կծառայի սարքավորումների ներդրմանը։ Մասնավորապես Բագրատաշենի անցակետի ռենտգենաճառագայթային, էնդոսկոպիկ ու կենսաչափական անձնագրեր ընթերցող սարքերով վերազինմանը։ Հայաստանի համար նախատեսված է իրականացնել դեպի Բագրատաշեն անցակետ ձգվող էլեկտրական ցանցի, գազատարի, օպտիկական մանրաթելային ցանցի կառուցապատման աշխատանքները, ինչպես նաև օժանդակել համապատասխան սարքավորումների և տեղեկատվական տեխնոլոգիական համակարգերի ձեռքբերմանը։ Բագրատաշենի անցակետի արդիականացումից կօգտվեն նաև շրջակա համայնքների բնակիչները։ Գազատարն ու օպտիկամանրաթելային ցանցը կնպաստեն, որպեսզի սահմանակետին մոտ գտնվող բնակավայրերը ապահովվեն գազով և ինտերնետով։ Ծրագրի իրականացման համար կպահանջվի մոտ 1.5 տարի։ Թերեզակադարչյան, Վահե Եղեզարյան, ժամը լրատվական։